Իրեն տեսնելով հայրն ինչի, կապիկը ոտքով մի բոթեց արջին. Քերի, սրանդ ես, սով է գիտես, հրես, ծուցանք, պատիշ, փորձանք, ինձ տեղ ու տեղ կսպանել, թե գիտ սրան նմավեի, բայց ես էլ ինչու հետեմ, էսպես ծուցանք կչին գիտեմ, թվեմ զազատ, մեր ազմեր շատ, կանց թե թվեց ձերոն զազատ, լավ չէ խելոք նայես վրատ, են գարշելուն արջ հասավ, բայց թե խոսքը տեղ չասավ։